Ստեփան Ակերտի բնակիչների համար այսօր երինդեղին ավտոբուսներն առավելքան պահանջված են, սակայն ներքաղաքային ուղևորապատրոններ իրականացնող ավտոբուսներից առայժմ մի քանիսն են աշխատում։ Այս պահին մայրաքաղաքում ներքաղաքային կանոնավոր ավտոբուսային երթուղներում գործում են թվով 4 ավտոբուս Ստեփան Ակերտ Սերվիս Փակ Բաժնի Տիրական Ընկերության կողմից։ Ինչ համարներ։ Համար 13, 14, 16 և 10։ Մայրաքաղաքում Ակերտից Բկետ տեղափոխվելու համար քաղաքացիները ստիպված են կանգառներում համբերությամբ սպասել։ 10-15 րոպե։ Որ երթուղային է սպասում։ 10-ին։ Քիչ է, երևի ՏՀՏ-ի լուսացումներ ավալի։ Ցանկալի է վերա շատ լինի եւ շուտ լինի, շատ չկանգնենք։ Ամեն ինչ կախված է վերադարձող բնակիչների թվականակից, ընդգծում է Ստեփան Ակերտի քաղաքապետարանի աշխատակազմի արտադրական ենթակառուցվածքների բաժնի պետ Էդգար Ավանեսյանը։ Առայժմ ներքաղաքային ուղևորապատրումները մայրաքաղաքում իրականացվում է անվճար, առավոտյան ժամը 8-ից մինչև ժամը 18-ը։ Օր-օրի ավելանում է ուղևորահոսքը եւ անհրաժեշտության դեպքում կավելացնենք բնականաբար ավտոբուսների քանակը, ինչու՞ չէ նաեւ անհրաժեշտության դեպքում երեկոյան ժամերի այդ գրաֆիկը կվերանայվի։ Աշխատանքները վերսկսել է նաև կենտրոնական ավտոկայանը։ Իդեպ, պատերազմական օրերին ընկերությունը չի դադարեցրել ուղևորապատրումները։ Տնօրեն Կարո Աբրահամյանն է վստահեցնում, աջակցել են, օգնել են բոլոր նրանց, ովքեր դիմել են։ Ղարաբաղի բոլոր գյուղերից ով զանգելա, ում հնարավորություն չի եղել, ավտոկայանը պատրաստ է եղել, որ այդ մարդկանց բերի ուղարկի Երևան ոնց պետք է։ Ինչպես գյուղից Ստեփան Ակերտ, այնպես էլ Ստեփան Ակերտից Երևան առանց խնդրի, առանց ոչ մի պրոբլեմի 80-ից 90,000 մարդ տեղափոխել ենք Երևան։ Ներ հանրապետական երթուղիներն ավտոկայանից այսօրվա դուրսությամբ դեռ կարգավորված չեն, սպասում են կառավարության համապատասխան որոշմանը, բայց կան վարորդներ, ովքեր արդեն մի քանի օր է ուղևորափոխադրում են իրականացնում։ Օրինակ Վաղոհա Ստեփան Ակերտ եւ Հակարակ երթուղին։ Եկանք, եթե ժողովուրդ լինի, ուղևորենք, սպասում որ տանենք։ Երրորդ օրն է։ Մի 5 հոգի բերել եմ, 2 հոգի տարել, այսօր 5 հոգի բերել եմ, սպասում եմ ուղևոր լինի տանելու։ Ստեփան Ակերտ Երևան Ստեփան Ակերտ միջպետական երթուղին արդեն 3 օր է ինչ գործում է։ Այդ ուղությամբ օրեցօր ավելանում է ուղևորապատրումներ իրականացնող ավտոբուսների թիվը։ Նորմալ աշխատում ենք, ոչ չի, մարդիկ նորմալ գալիս են, եթե մեն Հոսքը կա, օրն էլ 3-4 ավտոբուս գնումա, այսօր արդեն 5-րդ ավտոնավոր էթմա։ Ստեփան Ակերտ Երևան Ստեփան Ակերտ երթուղին այսօր իրականացվելու է միայն Բերձորյան ուղությամբ։ Գենադի Երեմյան, Օվիկ Արաքելյան, օր